Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմկի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Մենք ունենք ավելի լավ ուխտ, հիմնված ավելի լավ խոստումքների վրա, եւ ունենք ավելի լավ փոխհարաբերություն Աստծո հետ։ Մենք այնպիսի հուսահատ վիճակում էինք, որ Էնդրյուի խոսքը կարծես կյանք լիներ մեզ համար, այն կարծես հորդում էր հեռուստացույցի միջոցով, եւ մեր կյանքի յուրաքանչյուր բնագավառը շտկվեց։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման երկուշաբթի օրվա թողարկում։ Այսօր ես շարունակում եմ հաղորդումների այն շարքը, որ սկսել եմ անցյալ շաբաթ։ Ես ունեմ բոլորովին նոր գիրք, հաստատուն հիմք անվանումով ու կասեմ ձեզ, որ սա շատ հզոր գիրք է։ Ես գիտեմ, որ որոշ մարդիկ թերահավատությամբ են վերաբերում այն բանին, երբ ինքդ գովազդում ես քո հեղինակած գրքերը, սակայն եթե մեկ ուրիշը գրած լիներ սա, ես դարձյալ կգովազդեի, այն այնքան լավն է, այնքան հզոր։ Այն փոխել է իմ կյանքը ու ես իսկապես քաջալերում եմ ձեզ օգտվել այս հնարավորությունից։ Մենք ունենք ոչ միայն այս գիրքը, այլև ձայնասկավառակներ եւ տեսասկավառակներ, առաջարկում ենք նաեւ մի փաթեթ, որտեղ կարող եք ձեռք բերել իմ կենթանի մեկնաբանությունները։ Դա թվային է, չգիտեմ ինչպես եք անվանում թվային մեկնաբանությունը։ Մենք այն անվանում ենք կենթանի մեկնաբանություններ, որովհետեւ ես շարունակ ծանոթագրություններ եմ ավելացնում եւ ամեն անգամ, երբ այցելեք մեր կայք, այնտեղ անմիջապես կհայտնվի իմ նոր ծանոթագրությունը, ու դա հզոր է։ Աստվածաշնչի 31,000 խոսքից 22,000-ի համար ես մեկնաբանություններ եմ գրել ու կասեմ ձեզ սա հրաշալի նյութ է, այն իսկապես կօգնի ձեզ։ Անցյալ ուրբաթ մեր հաղորդմանը ես անդրադարձա Մարկոսի 4-րդ գլխի 26-րդ խոսքին, որտեղ Հիսուսը առակով սովորեցնում է, թե ինչպես է Աստծո արքայությունը գործում։ Հիմնականում մեր ամբողջ հաղորդումը ծավալվեց Մարկոս 4:26-ի շուրջ, որտեղ Հիսուսն ասում է. այսպես է Աստծո արքայությունը, որպես թե մի մարդ սերմ գցեր հողի մեջ։ Եվ նախքան առակի մնացած մասին անդրադառնալը թույլ տվեք ասել, որ Աստծո արքայությունը գործում է Աստծո խոսքի հիման վրա, ինչպես որ ֆիզիկական բնական աշխարհը գործում է սերմի, ժամանակի եւ հունձքի հիման վրա։ Սա կարևոր պնդում է, դրույթ եւ անցյալ շաբաթ թերևս 1.5 օր ես անցկացրեցի փորձելով շեշտադրել այն։ Այսօր ես դրան շատ ժամանակ չեմ հատկացնի, սակայն կարևոր է, որ դուք հասկանաք դա։ Արագիլը երեխա չի բերում։ Երեխա չեն պատվիրում։ Երեխա ունենալու համար պետք է հղիանալ, պետք է սերմ ցանել։ Բերքը հենց այնպես ի հայտ չի գալիս, դուք պետք է սերմ ցանեք։ Մենք խելագար կհամարենք այն մարդուն, ով աղոթում է բերքի համար, ով աղոթում է հղիանալու համար, սակայն երբեք սերմ չի ցանում։ Մինչդեռ ամբողջ աշխարհով մեկ կան քրիստոնյաներ, ովքեր հոգևոր ոլորտում այդպես են վարվում ու չեն կարողանում հասկանալ, թե ինչու իրենց աղոթքները չեն պատասխանվում։ Դա նման է այն մարդուն, ով ասում է. ինչու ես լոլիկի բերք չունեմ, բայց դու լոլիկի ոչ մի սերմ չես ցանել։ Ես չեմ ուզում որևէ սերմ ցանել, ես աղոթում եմ, ես վստահում եմ Աստծուն, ես սուրբ կյանքով եմ ապրում, ես բարեխոսում եմ, ես այդքան լավ բաներ եմ անում, ինչու ես լոլիկ չունեմ, որովհետև դու սերմ չես ցանել։ Նույնը վերաբերում է Աստծո խոսքին։ Աստծո արքայությունը գործում է Աստծո խոսքի հիման վրա, ինչպես այս ֆիզիկական բնական աշխարհը գործում է սերմի հիման վրա։ Այսպիսով 26-րդ խոսքն ասում է. «Եվ ասում էր, այսպես է Աստծո արքայությունը, որպես թե մի մարդ սերմ գցեր հողի մեջ, եւ գիշեր ցերեկ քնի եւ վեր կենա, եւ սերմը բուսնի եւ աճի, այնպես որ նա չգիտի, որովհետեւ երկինքն ինքն իրեն պտուղ է բերում, առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ, բայց երբ որ պտուղը կտա, շուտով կուղարկի մանգաղը, որովհետեւ հունձքը հասել է»։ Այս խոսքերում այնքան շատ բան կա։ Այս խոսքերի շուրջ ես խորհել եմ թերևս հարյուրավոր, հազարավոր ժամեր ու գիտեք, ընդամենը անցյալ տարի 29-րդ խոսքը բոլորովին նոր բաներ բացահայտեց ինձ համար։ Ես իսկապես հայտնություն ստացա, Աստծո խոսքը կենդանացավ ու ես ձեռք բերեցի նոր սերմ, որը նախկինում երբեք չեմ ունեցել։ Այնպես որ որոշ բաներ բաց թողնելով ձեզ կներկայացնեմ միայն սառցալեռան գագաթը։ Կրկին դա է պատճառը, որ գիրքը եւ մյուս նյութերը ձեռք բերելն այդքան կարևոր է։ Կարևոր են նաև կենդանի մեկնաբանությունները։ Այն ամենը, ինչ Տերը ցույց է տալիս ինձ, ես գրի եմ առնում այդ մեկնաբանությունների մեջ ու կասեմ ձեզ դա իսկապես շատ լավ է։ Այսպիսով թույլ տվեք նշել, որ համաձայն 27-րդ խոսքի սերմը հողի մեջ գցելուց հետո մարդը պետք է գիշեր ցերեկ քնի եւ վեր կենա եւ սերմը բուսնի եւ աճի, այնպես որ նա չգիտի։ Այսպիսով այստեղ մի քանի բաներ կան։ Առաջինը դուք պետք է սերմը թողնեք հողի մեջ եւ դա ժամանակ է պահանջում։ Եթե նույնիսկ սերմն իր մեջ ունի հրաշքի զորություն, ասենք կաղինից
կողմից կարող է հսկայական կաղնուծառ աճել, քանի որ նրանում կա այդպիսի ներուժ, սակայն եթե դուք ցանեք այդ կաղինը հողի մեջ ու հաջորդ օրը գնաք եւ փորեք հողը, որպեսզի տեսնեք, թե ինչ է կատարվել, ապա ոչինչ չտեսնելով նորից տնկեք այն, այնուհետև նորից փորեք ու հանեք, ապա այդ սերմը երբեք չի բուսնի։ Ես ամբողջությամբ չեմ հասկանում սա, չգիտեմ կա մեկը, որ հասկանում է, սակայն դուք պետք է սերմը դնեք հողի մեջ ու թողնեք այնտեղ եւ օրեցօր քնեք ու արթնանաք։ Դա ժամանակ է պահանջում եւ այստեղ է, որ շատ մարդիկ բաց են թողնում գործընթացը։ Նրանք չեն անցնում դրա միջով, որովհետև սովոր են շտապ պատրաստվող կարտոֆիլների, արագ պատրաստվող սննդի, ցանկանում են, որ ամեն բան արագ լինի։ Սակայն Աստծո արքայության մեջ ժամանակը թշնամի չէ, այլ դաշնակից։ Երբ մենք սերմ ենք ցանում, այն սկսում է աճել, արմատներ գցել։ Այս մասին ես ավելի մանրամասն կխոսեմ, երբ անդրադառնանք սերմնացանի առակին։ Սակայն իրականում այն ժամանակը, որի ընթացքում սերմը արմատներ է գցում, ձեր դաշնակիցն է։ Այն ձեր ընկերն է, որովհետև արմատները այդ ծառը կամ բույսը կպահեն փոթորիկից։ Արմատները բույսին սնունդ կմատակարարեն։ Երբ հողի վերին շերտում երաշտ լինի, ժամանակն իրականում ձեր ընկերն է, սակայն մարդկանց մեծ մասը ցանկանում է ամեն ինչ հենց հիմա ունենալ ու չի կամենում սպասել։ Սակայն Հակոբոսի առաջին գլխում գրված է համբերությունը թող կատարյալ գործ ունենա, որ կատարյալ եւ ամբողջ լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Այս խոսքի վերջին հատվածում նշվում է, որ բոլորը կատարյալ եւ ամբողջ լինեն ու ոչ մի պակասություն չունենան, սակայն բոլորը չէ, որ կամենում են համբերատար լինել։ Նրանք չեն կամենում վերցնել Աստծո խոսքը եւ ցանել այն իրենց սրտում, ապա գիշեր-ցերեկ քնել ու արթնանալ եւ թողնել, որ այն իր գործն անի։ Գիտեք, երբ սերմը դնում եք հողի մեջ, չենք կարող տեսնել, թե ինչ է կատարվում, սակայն մենք հակված ենք ամեն բան անելու, որպեսզի իմանանք, թե ինչ է կատարվում։ Մենք ցանկանում ենք տեսնել, թե ինչ առաջընթաց է տեղի ունենում, սակայն անհնար է տեսնել, թե ինչ է կատարվում հողի տակ։ Դրա համար հավատք է անհրաժեշտ։ Դուք պետք է հավատաք, որ այդ սերմը դրել եք հողի մեջ տարվա ճիշտ ժամանակին, որ հողն ունի ճիշտ ջերմաստիճան, որ դուք նրան խոնավություն եք տալիս։ Դուք պետք է հավատաք, որ ինչ-որ բան է կատարվում։ Հողագործ լինելու համար հավատք է անհրաժեշտ եւ հավատք է անհրաժեշտ, որպեսզի տեսնեք, թե ինչպես է Աստծո խոսքը գործում։ Ու եթե դուք այնպիսի անձնավորություն եք, որ ճգնաժամային իրավիճակում անմիջապես խոսք ստանալով լրջանում եք, այնուհետև երբ իրավիճակի մեղմացում եք տեսնում, երբ թվում է, թե ամեն բան կարող է լավ լինել, դուք հանձնվում եք, նշանակում է ամբողջովին չեք նվիրվել Աստծո խոսքին։ Դուք ուզում եք տեսնել վերջնական արդյունքը եւ այդ նպատակով պատրաստ եք անելու այնինչ կասեմ, ես կամ մեկ ուրիշը, սակայն այն պահին, երբ սկսում եք տեսնել այն, ինչ ցանկանում եք, դադարում եք նվիրված մնալ խոսքին։ Դուք պարզապես մի կարճ ժամանակով խոսքը պահում եք ձեր սրտում, հետո երբ որևէ հակառակ բան է տեղի ունենում, դուք հավատքից նահանջում եք։ Դա նման է սերմը փորելուն եւ հանելուն, հետո ասում եք, «Օ, ոչ, ես պետք է վերադառնամ Աստծո խոսքին, ես պետք է հաստատուն լինեմ»։ Սերմը պետք է հաստատուն կերպով մնա հողի մեջ, դուք չեք կարող ամեն օր փորել ու տեսնել, թե ինչ վիճակում է այն։ Դուք պետք է գիշեր-ցերեկ քնեք եւ վեր կենաք եւ սերմը բուսնի եւ աճի, այնպես որ դուք չգիտեք։ Ես հիշում եմ, թե ինչպես գրեթե 50 տարի առաջ Աստված օգտագործեց այս սուրբ գրային հատվածը ինձ հետ խոսելու համար։ Տերը խոսեց ինձ հետ։ Անցյալ շաբաթ մեր հաղորդմանը ես հիշատակեցի այն մասին, որ Աստված տեսիլքով ցույց տվեց ինձ, թե ինչպիսին է ուզում, որ իմ կյանքը լինի եւ ինչ է ցանկանում, որ ես անեմ։ Սակայն այդ ամենն ինձ համար այնքան անհնարին էր թվում եւ ես Աստծուն հարցնում էի, թե ինչպես եմ դա անելու։ Հետո երբ բացեցի աչքերս, տեսա իմ Աստվածաշունչը մահճակալին դրված ու Աստված խոսեց ինձ հետ եւ ասաց. «Քիթդ խոթիր այս գրքի մեջ եւ այն քեզ կսովորեցնի այն ամենը, ինչի կարիքը դու ունես»։ Ու ես սկսեցի գնալ այդ ուղղությամբ եւ առաջին բաներից մեկը, որ Տերն առաջնորդեց ինձ անելու, քոլեջը, աշխարհիկ դպրոցը թողնելն էր։ Ես դեմ չեմ, որ մարդիկ կրթություն ստանան, սակայն դա Աստծո կամքը չէր ինձ համար, եւ երբ ես թողեցի քոլեջը, ենթարկվեցի քննադատությունների։ Մարդիկ ասում էին, որ ես երբեք ոչ մի բանի համար պիտանի չեմ լինի, ես պետք է կրթություն ունենամ, եւ այլն, եւ այլն։ Այդ քննադատություններն իսկապես ազդում էին ինձ վրա։ Բայց հետո ես հանդիպեցի այս խոսքին, որն ասում է, որ երբ դուք խորանում եք խոսքի մեջ, երբ տնկում եք սերմը գիշեր-ցերեկ քնում ու արթնանում, այդ ընթացքում այն իր գործն է անում։ Դուք նույնիսկ չգիտեք, թե ինչպես է այն գործում։ Այդ խոսքն ինձ այնքան օգնեց, որովհետև հարկ չկար, որ ես հասկանայի, թե ինչ է կատարվում։ Ես պարզապես պետք է համագործակցեի խոսքի հետ։ Մտածեք այս մասին։ Գիտեք, մարդիկ չեն հասկանում, թե ինչպես է փոքրիկ կաղինը դառնում հսկայական ծառ։ Նրանք չեն հասկանում, թե ինչպես են խնձորի սերմը տնկում եւ խնձորենի ստանում։ Մենք դա
չենք հասկանում։ Ասում են, որ հնարավոր է սերմ վերարտադրել, սակայն դուք կարող եք վերցնել աշխարհի բոլոր հավաքական գիտելիքները, աշխարհի բոլոր փողերը, յուրաքանչյուր հանճարի, յուրաքանչյուր ունակ մարդու բոլոր հնարավորությունները եւ արտադրել ինչ-որ բան, որը նման է սերմի, ունի սերմի համ, ունի նույն կշիռը, նույն գույնը, կարող եք անել այնպիսի բաներ, որոնք նույնիսկ կհիմարացնեն մարդկանց։ Սակայն եթե մարդու ստեղծած սերմը դնեք հողի մեջ, այն երբեք չի աշխատի։ Այն չի աճի։ Մենք չգիտենք ինչ որ հրաշագործ բան կա, որ Աստված դրել է սերմի մեջ։ Մենք հստակ չենք հասկանում, թե ինչպես է այն գործում, բայց միթե դա ետ է պահում մեզ սերմ ցանելուց։ Ոչ, կրկին կան մարդիկ, ովքեր այդքան էլ չեն կարողանում հասկանալ, թե ինչպես կարելի է ինչ-որ բան վերարտադրել եւ բույսեր ստանալ։ Բայց դա նրանց ետ չի պահում սերմ օգտագործելուց։ Մարդիկ իրենց այգիներում բույսեր են տնկում, նրանք մշակաբույսեր են աճեցնում։ Մենք տեսնում ենք ծառեր։ Մենք չենք կարող լիովին հասկանալ, թե ինչպես է կնոջ արգանդում սերմ տնկվում եւ երեխա ծնվում։ Մենք շատ բաներ ենք հասկացել, շատ բան ենք իմացել այդ մասին, բայց միևնույն է դա Աստծո հրաշքն է, որը թեև լիովին չենք հասկանում, սակայն մեզ ետ չի պահում երեխա ունենալուց։ Ամեն։ Գիտեք, կան բազմաթիվ մարդիկ, ովքեր ուսումնասիրել են երեխայի ծնունդը եւ շատ բան գիտեն այդ մասին։ Նրանք այդ մասին միլիոն անգամ ավելի շատ գիտեն, քան ես, մինչդեռ ես 2 որդի եմ ունեցել։ Ես կարողացել եմ դա գործի մեջ դնել, հարկ չկա, որ դուք ամեն բան հասկանաք, որպեսզի տեսնեք, թե ինչպես է սերմի, ժամանակի եւ բերքի սկզբունքը գործում, դա իսկապես քաջալերում է ինձ։ Հարկ չկա, որ դուք գիտնական լինեք։ Հարկ չկա, որ դուք ամենափայլուն մտքի տեր անձնավորությունը լինեք։ Եթե դուք պարզապես վերցնեք այս բաները, որոնք ես կիսում եմ ձեզ հետ, ու գործի մեջ դնեք, ապա դրանք կաշխատեն ձեր օգտին, դրանք աշխատել են իմ օգտին, եւ գիտեք ինչ, ես ամենափայլուն մտքի տեր անձնավորությունը չեմ։ Եթե դպրոցում ընտրեին այն աշակերտներին, ովքեր ամենից հավանական է, որ հաջողություն կունենային, ապա երաշխավորում եմ ձեզ, ես հաստատ նրանց ցուցակում չէի լինի։ Այդ ներուժը իմ մեջ չէին տեսնում ոչ միայն ուրիշները, այլև ես։ Իմ մեջ ոչ մի յուրահատուկ բան չկար, մինչդեռ Աստծո խոսքն ինձ համար հրաշալի բաներ է արել։ Այնպիսի բաներ, որոնք շատ քիչ մարդիկ են վերապրել, ինչպես օրինակ, երբ երեխաներդ, կինդ հարություն են առնում, երբ հրաշքներ ես տեսնում, երբ 6 տարվա մեջ կարողանում ես առանց պարտքի կառուցել $80 միլիոն արժողությամբ շինություններ, մինչդեռ ես այնքան աղքատ եմ եղել, որ չէի կարող նույնիսկ նման բան պատկերացնել։ Այսօր էլ մենք մեծ բաներ ենք անում։ Ես նկատի ունեմ, որ Աստծո խոսքը գործում է իմ կյանքում եւ ես չեմ հասկանում դա։ Ես ջանք եմ թափում, որպեսզի մարդկանց բացատրեմ այն բոլոր բաները, որ Աստծո խոսքն անում է իմ կյանքում եւ այսպիսի պտուղներ տալիս, բայց գիտեք ինչ, դա ինձ ետ չի պահում համագործակցելուց եւ նրա աշխատանքի պտուղները տեսնելուց։ Հարկ չկա, որ դուք հասկանաք սա։ Դուք պետք է պարզապես հավատաք։ Մեր աստվածաշնչյան քոլեջ էր հաճախում մի երիտասարդ, ում մայրը մեր գործընկերներից է։ Նա 19 կամ 20 տարեկան երիտասարդ էր եւ բոլորովին չէր ցանկանում գալ մեզ մոտ։ Նա Չիկագոյից էր, իր ողջ ժամանակն անցկացնում էր ընկերների հետ։ Նրանք լինում էին Չիկագոյի ամենավատ շրջաններից մեկում, որտեղ ամեն օր մարդ էին սպանում։ Ես չգիտեմ, թե որքան վատն էր նա, բայց փաստն այն էր, որ նա բոլորովին չէր փնտրում Տիրոջը։ Նա չէր ուզում գալ աստվածաշնչյան դպրոց, բայց նրա մայրիկը, ով մեր գործընկերներից է, որդուն ասաց, որ նրա համար մեքենա կգնի, բնակարան կվարձի, կկահավորի այն, եթե նա գնա եւ 6 ամիս սովորի աստվածաշնչյան դպրոցում։ Ի վերջո որդին համաձայնեց եւ եկավ աստվածաշնչյան դպրոց։ Նա վատ տղա չէր, երբ եկավ մեզ մոտ, ասաց, որ չի ցանկանում լինել մեզ հետ, պարզապես եկել է, որպեսզի ստանա մեքենան եւ մնացած արտոնությունները, ու 6 ամսյա դասընթացը ավարտելուն պես կհեռանա։ Նա բոլորին ասում էր այդ մասին, բազմիցս լսել ենք նրանից այդ խոսքերը։ Այնպես որ նա եկել էր առանձնապես շատ բան չակնկալելով, նա շատ բան չէր փնտրում։ Բայց օր-օրի, օրական 4 ժամ գտնվելով խոսքի ազդեցության տակ, նրա սրտում սերմեր ցանվեցին, որոնք սկսեցին ծլարձակել եւ պտուղ տալ։ Ու երբ նա 6 ամսից վերադարձավ տուն, իմացավ, որ իր ընկերներից մեկին սպանել են, իսկ մյուսների համար, որոնց հետ նա շարունակում էր շփվել, նա այլևս նույնը չէր։ Նա չուներ այն նույն հետաքրքրությունները, որ նրանք ունեին։ Նա փոխվել էր, նույնիսկ առանց գիտակցելու դա։ Գիտեք, ես մի ուսմունք ունեմ, որը շատ համահունչ է այս բանին, գրեթե նույնն է, մի փոքր տարբերությամբ եւ այն կոչվում է փոփոխություն առանց ջանքերի։
Գիտեք, երբ դուք խնձորի սերմ եք ցանում, այդ սերմը չի տնքում, չի աղաղակում եւ դուք չեք տեսնում, որ հողը ցնցվի։ Դուք չեք տեսնում այն ծառը, որը հողի տակ աճում է, այն չի ճչում, չի աղաղակում ու հանկարծ դառնում ծառ։ Ոչ, դա առանց ջանքերի է։ Դա սերմի էությունն է, որ միախառնվում է հողին եւ վերածվում խնձորենու, որն էլ խնձորներ է տալիս։ Դա կատարվում է ինքնաբերաբար, դա ջանք չպահանջող փոփոխություն է։ Դա այն է, ինչ այստեղ ասվում է։ Հարկ չկա, որ դուք ամեն բան հասկանաք, դուք պարզապես ցանում եք սերմը, քնում եք եւ արթնանում։ Դուք նրան ժամանակ եք տալիս։ Երբ խոսքն ասում է, որ մարդ գիշեր-ցերեկ քնում ու արթնանում է, դա խոսում է ժամանակի մասին, Աստվածաշունչը խոսում է սերմի, ժամանակի եւ հունձքի մասին, որտեղ ժամանակը մեծ տեղ է զբաղեցնում։ Ժամանակ է պահանջվում, որպեսզի Աստծո խոսքը գործի ձեր կյանքում, ու շատ մարդիկ պարզապես չեն կամենում նրան ժամանակ տալ։ Եվ ինչպես ավելի վաղ ասացի, դուք չեք կարող սերմ ցանել ու համբերատար լինել 1 կամ 2 օր, ապա փորելով հանել սերմը, հավատքից շեղվել ու մտնել անհավատության մեջ, իսկ հետո ասել՝ «Օ, ես պետք է գնամ ու նորից սերմ ցանեմ»։ Սերմը երբեք այդպես չի աշխատում, այն պետք է հողի մեջ մնա։ Դուք պետք է նրան ժամանակ տաք։ Այն, ինչ ես ասում եմ, պարզ, բայց խոր բաներ են ու շատ մարդիկ Աստծո խոսքին այդպես չեն վերաբերվում։ Նախ եւ առաջ նրանք Աստծո խոսքը չեն դնում իրենց սրտում, նրանք լսում են այլ մարդկանց եւ աղոտ պատկերացում կազմում խոսքի մասին, սակայն չունեն այն մտերմիկ փոխհարաբերությունը, որի ժամանակ սերմը ծլարձակում եւ արմատ է գցում իրենց սրտի մեջ։ Իսկ եթե նույնիսկ սերմն ընկնում է նրանց սրտի մեջ, շատ անգամ նրանք չեն պահում այն։ Հիսուսը Հովհաննեսի 8-րդ խոսքում մի հետաքրքիր բան ասաց. Թույլ տվեք բացել գիրքը եւ կարդալ այն, որպեսզի ավելի հստակ լինի ձեզ համար։ Հովհաննեսի 8-րդ խոսքում ասվում է, որ շատ մարդիկ հավատացին նրան, երբ լսեցին նրա խոսքը, ապա 31-րդ խոսքում գրված է. «Եվ Հիսուսն իրեն հավատացած հրեաներին ասաց. Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք»։ Ճշմարտապես նշանակում է իսկապես, իրականում։ Կան մարդիկ, ովքեր պնդում են, թե Քրիստոսի աշակերտներն են, սակայն ճշմարիտ աշակերտներ չեն։ Ինչպես եք դառնում ճշմարիտ աշակերտ, երբ կենում եք խոսքի մեջ, դառնում եք ճշմարիտ, իսկական աշակերտ։ Ապա 32-րդ խոսքն ասում է. «Եվ ճշմարտությունը կճանաչեք եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Ձեզ ազատ է արձակում միայն այն ճշմարտությունը, որը գիտեք կամ ճանաչում եք, եւ այս ճանաչել կամ գիտենալ բառը պարզապես մտավոր համաձայնությունը, բանական գիտելիքը չէ։ Ըստ էության Աստվածաշունչն ասում է. Ադամը գիտած իր կնոջը եւ նա հղիացավ եւ ծնեց Կայենին, այնուհետեւ Կայենը գիտեցավ իր կնոջը եւ նա հղիացավ ու որդի ծնեց։ Աստվածաշնչում գիտենալ բառը չի խոսում զուտ մտավոր գիտելիքների մասին, այն խոսում է փորձառական գիտելիքի, մտերմության մասին, օրինակ երբ մարդը գիտենում է իր կնոջը եւ նա հղիանում է։ Ուստի դուք ազատ եք արձակվում միայն այն ժամանակ, երբ գիտենում եք խոսքը, երբ խոսքը արմատ է գցում ձեր ներսում եւ արձակում իր զորությունը։ Խոսքն ուղղակի ձեզ ազատ չի արձակում, ձեզ ազատ է արձակում այն խոսքը, որը դուք մոտիկից գիտեք։ Ու եթե սա միացնեք նախորդ խոսքի հետ, ապա կտեսնեք, որ պետք է շարունակեք մնալ խոսքի մեջ։ Դա մի բան չէ, որն անում եք միայն կիրակի օրերին, դուք գնում եք եկեղեցի եւ 1 ժամ ձեր ուշադրությունը կենտրոնացնում Տիրոջ վրա, իսկ հետո շաբաթվա մնացած մասը տրվում եք վախին, բարկությանը, բամբասանքին, քննադատությանը, դառնությանը եւ չներմանը։ Այդպես դուք արմատախիլ եք անում ցանված սերմը, այդպես չի կարող լինել, դուք պետք է կենաք նրա մեջ։ Հովհաննեսի 15-րդ գլխում Հիսուսն ասում է. «Եթե կենաք ինձանում եւ իմ խոսքերը ձեզանում կենան, ինչ էլ որ կամենաք, կխնդրեք եւ կլինի ձեզ»։ Թույլ տվեք կարդալ այս հատվածը, սրանք Հիսուսի խոսքերն են։ Կարդանք 15-րդ գլխի առաջին խոսքից. «Ես եմ ճշմարիտ որդը եւ իմ հայրը մշակն է։ Ամեն ճյուղ, որ ինձանում է եւ պտուղ չի բերում, նա կտրում է նրան եւ ամեն պտուղ բերողին մաքրում է, որ ել ավելի պտղաբեր լինի։ Դուք արդեն մաքուր եք այն խոսքի համար, որ ձեզ հետ խոսեցի։ Մնացեք ինձանում եւ ես ձեզանում, ինչպես որ ճյուղն իր անձից կարող չէ պտուղ բերել, եթե որդում չմնա, այսպես էլ ոչ էլ դուք, եթե ինձանում չմնաք։ Ես որդն եմ, դուք ճյուղերը, նա որ ինձանում մնում է եւ ես նրանում, նա շատ պտուղ է բերում, որովհետեւ առանց ինձ չեք կարող ոչինչ անել։ Եթե մեկն ինձանում չի մնում, նա դուրս կգցվի, ինչպես ճյուղը եւ կչորանա, եւ ժողովում են նրանց, եւ կրակի մեջ գցում, եւ այրվում է։ Եթե կենաք ինձանում եւ իմ խոսքերը ձեզանում կենան, ինչ էլ որ կամենաք կխնդրեք եւ կլինի ձեզ։
Եվ կրկին ու կրկին նա շարունակում է խոսել այս մասին, բայց այստեղ ամբողջ շեշտն այն է, որ դուք պետք է կենաք խոսքի մեջ, եւ նրա խոսքը պետք է բնակվի ձեր մեջ։ Աստվածաշունչն ասում է, որ արդարը հավատքով կապրի։ Նա տարին մեկ անգամ արձակուրդ չի վերցնում եւ անցկացնում հավատքի մեջ, նա շաբաթը մեկ օր չի անցկացնում հավատքի մեջ։ Նա օրական փոքրիկ 15 րոպեանոց սերտողություն եւ աղոթք չի անում, կրկին ասեմ, որ շաբաթը մեկ օր եկեղեցի գնալը լավ է, եթե դուք ընդամենը դա եք անում։ Աղոթքի եւ սերտողության ժամանակ անցկացնելը լավ է, բայց դա Տիրոջ մեջ կենալ չէ, կենալ նշանակում է ապրել, այլ ոչ թե արձակուրդ անցկացնել։ Արդարը հավատքով կապրի։ Եսայի 26-րդ խոսքն ասում է. հաստատ միտքը պահում ես խաղաղությունով, որովհետև քեզ է հուսացած։ Հեսոյի առաջին գլխի 8-րդ խոսքն ասում է. այս օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, այլ գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես, որ պահես եւ կատարես բոլոր նրա միջի գրվածի պես, որովհետև այն ժամանակ ճանապարհները հաջողակ կանես եւ այն ժամանակ խելամուտ կլինես։ Բոլորը ցանկանում են ունենալ բարգավաճում եւ լավ հաջողություններ, սակայն ոչ բոլորն են կամենում բնակվել Տիրոջ մեջ։ Ոչ բոլորն են հոժար պահելու Աստծո խոսքը իրենց աչքի առաջ գիշեր ու ցերեկ։ Ոչ բոլորն են մնում որդատունկի վրա։ Սա այնքան հզոր է։ Դուք պետք է սերմը դնեք հողի մեջ, գիշեր ցերեկ քնեք եւ արթնանաք ու թողեք, որ սերմը մնա այնտեղ, եւ այն ինքնաբերաբար ավտոմատ կերպով կփոխի ձեզ։ Գիտեք, այն տղան, որի մասին ես խոսում էի, պատրաստվում էր ընդամենը 6 ամիս սովորել Աստվածաշնչյան դպրոցում, որովհետև նրա մայրը նրան մեքենա եւ այլ բաներ էր խոստացել, բայց երբ նա վերադարձավ տուն, պարզեց, որ փոխվել է նույնիսկ առանց գիտակցելու դա, որովհետև 6 ամիս շարունակ նա անցկացրել էր խոսքի ներքո։ 6 ամսվա ընթացքում խոսքն այնքան պտուղ էր տվել, որ հասցրել էր փոխել նրան, նա չէր կարողանում վերադառնալ հին կյանքին։ Գիտեք, նա ետ եկավ, ավարտեց ամբողջ երկամյա դասընթացը եւ հիմա մի եկեղեցում հովվություն է անում։ Աստված պարզապես մեծ բաներ է արել նրա կյանքում։ Սա այնքան պարզ է, որ պետք է ինչ-որ մեկը լինի, որ համոզի ձեզ սխալ հասկանալու այն, ինչ ես ասում եմ։ Բայց ինձ համար զարմանալի է, թե որքան քիչ մարդիկ են հասկանում այս սկզբունքը։ Մենք չենք բնակվում Տիրոջ մեջ։ Մենք ցանկանում ենք ունենալ որդի մեջ մնալու բոլոր օգուտները, մենք պտուղն ենք ուզում, մենք ուզում ենք այս բոլոր բաները, մենք ուզում ենք կատարյալ խաղաղություն, մենք ուզում ենք, որ ինչ-որ անենք հաջողություն ունենանք, սակայն չենք ցանկանում բնակվել խոսքի մեջ։ Այդպես չի լինում։ Դուք կարող եք սերմը դնել հողի մեջ ու ասել, որ ընդամենը 2 օր եք տալիս այդ սերմին աճելու համար, եւ եթե 2 օր հետո ոչինչ տեղի չունենա, փորեք եւ հանեք այն։ Սերմը երբեք այդպես չի գործում, իսկ դուք կարող եք նստել ու ասել, ես ավելի շատ ժամանակ չունեի, այն այդպես չի գործում։ Դուք պետք է մի փոքր ջանք թափեք այս բանում։ Դուք պետք է բնակվեք խոսքի մեջ։ Ու ես գիտեմ, որ ոմանք, ովքեր նայում են այս հաղորդումը, ասում են. դե ես քարոզիչ չեմ, ես չեմ կարող ձեզ նման լինել եւ ամբողջ օրը միտքս պահել Տիրոջ վրա։ Նախ եւ առաջ դա բոլորովին սխալ տեսակետ է։ Ես ունեմ 650 աշխատող։ Մեր ծառայության մեջ այնքան շատ բաներ են կատարվում, այնքան շատ մարդիկ են դիմում ինձ, որ կարող եմ երաշխավորել, որ ես թերևս ավելի զբաղված եմ, քան մեր հեռուստադիտողների ճնշող մեծամասնությունը։ Այնպես չէ, որ ես շատ ժամանակ ունեմ։ Պատճառն այն է, որ ես վարժեցրել եմ ինքս ինձ։ Ես առաջնահերթությունը տալիս եմ խոսքին։ Այս մասին ես ավելի ուշ կսովորեցնեմ։ Հարկ չկա, որ դուք լինեք ինձ նման, որպեսզի մնաք խոսքի մեջ։ Դուք կարող եք խոսքը դնել ձեր ներսում եւ գիշեր ու ցերեկ խորհել այս բաների շուրջ։ Ես այս մասին ավելի մանրամասն կխոսեմ եւ հավատում եմ, որ այն օրհնություն կլինի ձեզ համար։ Հիշեք, որ լույս է տեսել իմ նոր գիրքը հաստատուն 5 վերնագրով, մենք ունենք նաեւ ձայնը եւ տեսասկավառակներ, կենթանի մեկնաբանություններ, որը հրաշալի պտուղ է։ Ես ձեզ խոստանում եմ, որ այն առավել քան մյուս ռեսուրսները կօգնի ձեզ, որպեսզի Աստծո խոսքի սերմը խորը տնկեք ձեր սրտի մեջ։ Լսեք մեր հայտարարությունները եւ տեղեկություններ ստացեք այն մասին, թե ինչպես կարող եք օգտվել այս հնարավորությունից եւ խնդրում եմ զանգահարեք կամ գրեք մեզ այսօր։ Իմ անունը Դեսյան է եւ իմ ընտանիքը Ռումինիայից է։ 2005 թվականին Աստված ասաց մեզ դիմել ԱՄՆ ներգաղթի ծրագրին բազմազանության վիզա ստանալու համար։ Չնայած նրան, որ ընտրվելու մեր հնարավորություններն ավելի պակաս, քան 1% էին, մենք որոշեցինք հնազանդվել Աստծուն եւ 1.5 տարի անց տեղափոխվեցինք Միացյալ Նահանգներ։ Ապրելով Միչիգանում եւ լինելով Աստվածաշնչյան սերտողության խմբի անդամ, մենք ծանոթացանք Էնդրյուի ուղերձին։ Երբ գնում եք այնտեղ, որտեղ կանչված եք ու սկսում եք հնազանդվել Աստծուն, ապա գալիս է գերբնական մատակարարումը։ Այդ ուղերձը խորությամբ դիպավ մեր սրտին եւ մենք կրկին հասկացանք, որ Աստված կոչ է անում մեզ քայլ անել։ Չունենալով գումար եւ աշխատանք, սահմանափակ անգլերեն բառապաշարով մենք տեղափոխվեցինք Կոլորադո Սպրինգս Խարիս Աստվածաշնչյան քոլեջում սովորելու։
Կարճ ժամանակ անց մենք ստացանք անհրաժեշտ գումար և ձեռք բերեցինք աշխատանք մեր կացությունն այնտեղ ապահովելու համար։ Արդեն 11 տարի է անցել այն օրվանից, երբ լսեցինք Աստծուն և կատարեցինք մեր քայլը։ Մենք համոզված ենք, որ երբ Աստված ինչ-որ բան է ասում, ապա միգուցե այդ պահին նա ցույց է տալիս միայն մեկ քայլը, սակայն դուք անում եք այդ քայլը հավատքով, և Աստված միշտ ճանապարհ է բացում ձեզ համար։ Դուք պատրաստ եք կատարելու ձեր հավատքի քայլը։ Այցելեք charisbiblecollege.org այսօր։ Դուք լսել եք մեր կայքի մասին։ Այն նոր է և բարելավված։ Մենք այն նախագծել ենք մտածելով ձեր մասին։ Այժմ դուք կարող եք այն արագ թերթել ձեր շարժական սարքերի միջոցով։ Դա հեշտ է, արագ և իմաստալից։ Այցելեք awami.net։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմեքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awami.net կայքը օրը 24 ժամ և շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու և ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները և անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awami.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար և տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ և ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awami.net կայքում և որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները և այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awami.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմեքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում։ Որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awami.net կայքը և սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմեքի հետ։